Իրակլիս ասիաշուլի շինարան սարտմայթա Սամինիստրոս մեր դարձալվուլ վիդով մասալաստան դարտովշիրով բիտրանց խադաբաս արձալվ սեսիաշուլի ստրմիտ Սամինիստրով միս ծինա աղդոր բինձուրպ էր ամպանիաս արգորեպստա Իմիս մեր այդղես անու ուծդայերջի ուկ է մե ծիխեզէ տավապիրես է սուլած, կեն մա պատիմարմա զազաչ էլիձեմ տկարու արունդատ կենթան շեխոդրատ, մե մովիտխով է ամիս դոկումենտուրի դադաստուրեբա, մա ծիտկերատ Սեսիաշույլիս ծինաղմդեք չյենեբիս միցեմա, գամոգոնիլի չյենեբիս միցեմա, շետխզուլի չյենեբիս, ռոմ մոյպովոն ռաղաց կիցեբուլեպա։